Աղրի դուրս գանք, մի քիչ քայլենք հաղթրիկս։ Նար։ Նարեկ։ Նարեկ։ Սաղարցը լուծվածա, կոմպերը արդեն նավահանգստում են, կարակ նավահանգստ լինեն։ Նարեկ, մի հատ արթնացի, չի գիտեմ ով ինձ նամակներ ագրում, տես ծանոթ այս համարը քեզ, ապուշ հումորներ են անում։ Ինչո՞ւ է գլխի ձեր փաշը, լավ տու կնգես գրում, արա ասի թե լար այի։ Ահեն, նույն համարից էլի SMS եկավ, նար, մի հատ նայի էլի։ Նարեկ։ Նարեկ։ Ու ինչ ամառը, ով է գրել։ Նպատակը։ Համովիկս քեզ սպասում եմ ներքևում։ Էջի ներքև, Լիզանա։ Ջան, Արթուն ես, բայ չէ SMS-ներից մի հատ համ չես անում։ Դե արագացու, վերկաց հագնվի, գնանք մի քիչ քայլենք։ Սիրով Ելիզավետա Նահապետովնա։ Ես քեզ ասել եմ, Լիզա, Լիզա, Էլավ։ Բարի Լիզա Նահապետովնա, այսինքն պարզապես Լիզա, հիմա արագ հագնվեմ, գնանք։ Իսկ դու այդ թուլամորթ, վերկաց մի հատ լավ վիտամինային նախաճաշ պատրաստի, մինչև մենք վերադառնանք։ Ճիշտ այդպես, Ելիզավետա Նահապետովնա։ Ընտանիք, բայց ջոկ էլ էիք, արդեն ինչքան ժամանակա սկսել էինք էս տանը կարոտել։ Ինչքան ժամանակա լույս աչքով չէինք տեսել մեր տունը։ Լավ ես ասում, ճիշտ ես ասում, բայց հոգնակի ես ասում, մեր տունը, ես իմ տունն է։ Լավ, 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 մերը խնել մի բան ասեց, ինչ ես Իլոն Մասկի պես ռակետը տարը թռել դեմքի։ Պապ, Իլոն Մասկով ա։ Վալես, չգիտեմ ով ա, բայց գիտեմ, որ ռակետով թռել ա։ Կապի, մի հատ էդ պեչենիցը տուր, ես էլ ելակոտվեմ էլի։ Ես ճիշտ ասում գոգոսը, ես էլ էի կարոտ ես տունը, ես արդեն հարազատ դարձած դիվանի վրա նստած, առավոտի ծիրիգուն Իսպանիայի խաղերն էի նայու, կյանքս էի վայելու, թե չէ ինչ էր։ Ման, բայց քո արև, թե ես իմ սաղ կյանքում տենց շան տանջանք ու տարապանք եմ տեսև, ոնց ես քանի օր է պառավի ձեռը, լուրջ եմ ասում, թշնամուշ չեմ ցանկանա, իմ արև։ Հալավ, առածըտ մակրություն չի, մակրածըտ պոշի չի։ Հա, դե լսի։
մտածում էի, աստվոյս ճան, պատրաստ եմ մերնելուն, մենակ պրծուն եմ ես կախարդի ձեռից։ Բա հետո ինչ եղավ։ Որ ասեմ մերը կհավատաս, այդ նույն վիճակով հլը չուլանն էլ եմ հավաքել։ Բարի լույս, ես որոշել եք վազել, շատ ճիշտ բան եք մտածել։ Ձեզ երկուսիդ համար սպորտով զբաղվելը օդ ու ջրի պես անհրաժեշտ է։ Ես երկու ձեռքով կողմեմ առողջ ապրելակերպին։ Դու ավելի լավ է, երկու ձեռքով կողմ լինես մաքուր ապրելակերպին։ Ուստաները կարգի բերես։ Այդ հարցով խնդրում եմ դիմել Գոարին, նա դրա համար աշխատավարձ է ստանում։ Հլա մոտ արի։ Մոտ արի, մոտ արի։ Մի հատ ուշադիր նայի աչքերիս մեջ։ Տեսնում ես։ Ինչը։ Աչքերիս մեջ ի մակրությունը տեսնում ես։ Ես ու Աննաս գնում ենք մեկից զբոսնենք գանք, վերադառնամ, տեսնեմ ամեն ինչ այս սենց մաքուրը, հա, թե չէ ինձնի չնեղանաս, ուզում ես ազգանունդ նորից հետ փոխեմ։ Գնացի։ Աննաշեն, իմ չապ տանջածները մի ոտ էտ բիտանգ էիր պարգ էիր, տենաս իմ գլխին ինչոյին պերեց էտ թոշակար ու սողուն է։ Չապ տոչն ես ասում մալադից, արետի անակոնդայի նման բոլորիս հատ-հատ կուլատալու, արես ոնց մեր ո բանքի կրուգի սոնա ետ էի խոսում, թիկունքիցը սող է սող, ոնց էր մտայի կուխնի չէի նկատ է, կոբրայի նման իրա համար դիրքավորվել էր, որ միատ բան հանկարծ սխալլի մի անգամից կծի։ Արա թարսի պես է, սոնանը նես միատ թեմը էր բաց է։ Ողջի լուրջ ու իրա տատը համաշխարայինից առաջ երկու աղբոր հետ են կապնվում, հետո մեկը ֆրոնտում զոհվում ա, մյուսը գնմա աստրախան ընտանիք հակազմում, հինգատ էրեխայա ունենում, հետո վետրուք հիշմա, որ ինկը Հայաստանում միատ ընգելուհի ունի, համի արյում մի ասա, դու հարսանիք անես, մի թուլ բերան ջեմ ասկամ, դեժվար էր հավիրել հարսանիք յոթ հորոքը։ Հարև ձեզ տիկին լիսա, պարև ձեզ։ Բեսի կապիկություններ մի արա, մի արա ու խոստովանի, դու կարտոշկի ճարիտից ավելի լավ ես մեր երևանյան հայերենով խոսում, հիմա ինչ ես ձևեր անում, ասատեսնեմ ով ես դու և ընդհանրապես ինչ գործ ունես մեր տանը։ Թիկին լիզա, դուք ինձ շատ սխալ հասկացաք, ես խոհարար եմ Արգենտինայից եկած, ձեզ իսել եմ, պարզապես գիտեք, ասանք բան եղած է, քանի որ ասպարերը ձեր շատ չեմ հասկնար, ընկերուհուս հետ պայմանավորվածություն ունենք, ու Արգենտինան է լավ գիտես։ 20 մատիսպես գիտեմ, ամեն հայու անդեղ գհարցնեք, ինձի ամենը գիտեն։ Հեղավ, լավ, ընկերուհիս բուենոս այրեսում ապրում, երեկոյան մի հատ կզանգենք միասին ու կճշտենք, տեսնենք, դու իսկապես Արգենտինանը տենց լավ գիտես, ճանաչում ես, թե սովորական ստախոս դերասան ես, որ մի օր խոհարար ես, մի օր էլ ձմեր պապես դուրս գալիս հրապարակում։ Երեկոյան կհանդիպենք, եղավ։ Անպայման, աղջի, բուենոս այրես, Կորդովա, Ռոսարիո, Իջևանյո, Սանտաֆե, վերջի վերջով Պորտուգալիո։ Մա, ինչը բրազիլիա Արգենտինա խաղի ֆուտբոլային մեկնաբան ես, ինչ ես խոսում։ Մեկնաբանը տատը տա, ես 10 տարվա մեջ դպրոցում այդ կան չէի սորը, ինչքան այդ օրը։ Մամ ջան, բայց դպրոցը 12 տարի ա, ոչ թե 10։ Մեր վաղտով ավելի խելացի էինք ու 10 տարում էինք դպրոցն ավարտում, չէ ձեր նման,
TikTok-ի վկաներ։ Հայ մի ջայլոց, դու չի դպրոցում չես աղջիկ։ Իգրան, բազի խանութ, տանը ուտելու բան չկա։ Սառնարանում Տորիչելյան դատարկությունը։ Միակ բանը, որ կարող եմ վայելել, այս համով պրանիկներն են։ Ավելի լավ կլինի այդ հարցով Գրիգորին դիմես, նա է խանութների մասնագետը։ Ամեն մարդ, որ իր գործով զբաղվի, ամեն ինչ լավ կլինի։ Բա քո գործը որնա, Տիգրան ջան, Ելիզավետա Նահապետովնայի որդին լինելը։ Դե թե ես պտի Գրիգորին դիմեմ այն հարցով, ինչ որ ուզում եմ դիմեմ քեզ, ուրեմն Գրիգորին էլ կորթեգրեմ, ու ժառանգության հարցերում էլ հաշվի կառնեմ։ Չէ, չէ, կարիք չկա ոչ մեկին որթեգրելու։ Ինձ ինչ եղել, որ չգնամ առևտրի։ Դե այլ տղա եմ, հիմա թռած կգնամ խանութ, ետ կգամ, ոնց որ հին ու լավ ժամանակները, մամա ջան։ Այ ապրես, հիմա եմ Տիգրանիկն ա խոսում, հա, դե հիմա թռի խանութ, հա, չմոռանաս մեքենան լվանալ, նենց կեղտոտա, որ եթե աղբահանիչ մեքենան գա, կկարծի հողաթում բա ու կառնի կտանի։ Լավ, մամա ջան։ Ապրես։ Եթե սկսենք տանջվելուց խոսալ, դուք երկուսը դեռ պիտի սուս մնաք, որովհետև ես մեր ընտանիքի ամենառեալ տանջված մարդը այս տղեն է։ Արած այդ մարդը տար մեքենա քշել, չի՞։ Կարող է մեջքիդ վրա էս այդ պարավին տեղափոխի, որ նենց հոգնել ես։ Պարավը տար էս էլի աշխատում։ Ասենք դուք չեք պատկերացնի ինչ կատարվավ, երբ որ այդ պարավը ինձ ասեց մի հատ գնանք բանկ հետ գանք։ Ասենք տեղի շփոկված էլ մեքենան սկսվեց։ Կամա, կամաց։ Հետիոտնը չես տեսնում, հետիոտնը։ Հետիոտնը ինչա։ Ոնց, դու վարորդ ես ու չգիտես հետիոտն ինչ։ Դու կարտա սամանից եք եկել, այդ ձերը տիմպրտի բարերեց, ես բան չեմ հասկանում։ Այդեղա, հետիոտնը հայերեն բար է և նշանակում է փողոցով անցնող անցորդ։ Պիշիխոտ ես դեց 100 մետր հեռու ա։ Չիջիա։ Ինչի խփեցի։ Երբ խփեցի։ Ում խփեցի։ Լսի։ Քեզոնա բարոշտական իրավունք տվել, հա։ Դու ընդհանրապես օրենքները չգիտես։ Դու ինչի մեքենաների արանքում 3 մետր հեռավորություն չես պահում։ Ախրայ Ելիզավետա Դավադիտովնա, ես քաղաքում 3 մետր դիստանցիա մենակ պիտի պայս փողոցում առանց դիմակ փրշտացող մարդկանցից։ Իսկ ավտոների մեջ դիստանցիա պահելը հնարավոր չի, մանավանդ փոքր կենտրոնում։ Գնացինք։ Յո, աջ թարթի չէ միացրու։ Աջքի թարթի չէ, մեքենայի թարթի չէ։ Քեզ ով ա թույլ տվել քաղաքի կենտրոնում այդքան ազդանշան տալ։ Դու իրա վրա մունատ եք, իմ վրա մունատ գալու տեղը։ Երրորդ գծից առաջիկից առանց այդ ունքը միացնելու մտնում է։ Ունքը չէ, աջ թարթի չէ։ Դու զգուշ ես քո։ Ես քո վարորդը նաև լկտի է, հա։ Դու սրա քշելը տեսել ես։ Լսի, սա է քո ընտանեկան վարորդը։ Ծրակշելու ժամանակ ոչ թե մենակ ամրագոտին պտի կապես, այլ նաև այդ մեծ ռազմերի պամպերս հակնես, որ ինչքան դա կտանես հերիք։ Ինչ ես առաջարկում, մամ, ջան, ազատեմ աշխատանքից։ Չէ, չարժի, հավատացնում եմ, չարժի։ Մետ թարթի չտ միացրու աչկաշի կանգնի, այդ կու գործը չի։ Տիգրան, եթե չես ուզում աշխատանքից հեռացնես, ուրեմն թող մի լավ պարապի, պարը կարապի, ինձ քննություն հանձնի, հետո նոր կմտածեմ աշխատի թե չաշխատի։ Կհանձնեմ, խոսք եմ տալիս, գերազանց կհանձնեմ։ Էդ հետո կտեսնենք, գնա պարապի, վաղը ժամը 10-ին քննության ես։ Անջանքի հետ էր,
որ մի օրում սովորեցի բոլոր քննական տոմսերը ու հանձնեցի գերազանց այդ քննությունը։ Լսի, այ բալա, դու այդ ամեն ինչը միչե պրավաստանալը պետի իմանայիր։ Երբեք էլ ուշ չի սովորելու համար։ Ճիշտ է, մի գիշեր չքնեցի, բայց հո հիմա գիտեմ ինչ նշանակում սռնու բեռնվածություն, առկայծող փալոսիկ, հետիոտը, կիսակցորդ, բարերի նշանակությունը։ Ես դե որտե՞ս լավ վարորդ ես, կարաս ասես։ Հա կարամ, լյուբոյ բան հենց հիմա ասա ասեմ։ Երբ որ մեքենան 90 արսյան տակ շրջադարձ անում, որ ակնավոր չի պտտվում։ Ասեմ, չգիտեմ, բայց մենակ չես ես հետևի ձախը։ Ապրես, զապասը տուպոյի։ Ես չեմ կարող այս պայմաններում ապրես, սա ուղղակի նվաստացուցիչ է։ Նվաստացուցիչ է հենա, որ մի ամբողջ այդ ընկերության ղեկավար, այդ ամեն ինչը պիտի թողնի ու զբաղվի կակոյնի բուց խոհարարությամբ։ Այդ է նվաստացուցիչ։ Մեր տան աշխատողները հստակ գիտակցելով սպառնալիքը, մի մարդու պես դիմում գրեցին ու ազատվեցին։ Ափսոս, մենք չենք կարող դա անել։ Եկեք այդ նոր աշխատողներ ընդունենք, ու կրակը չենք ընկել։ Մինչև մաման համաձայնվի նոր աշխատողներ վերցնել, նրա գնալու ժամանակը կգա։ Դրա համար առաջարկում եմ… Ստոպ, ես հիմա պատրաստ չեմ լսել այն ու առավելևս համաձայնվել դրա հետ, ինչը դու ուզում ես ասես։ Տղա ջան, պատրաստ ես թե պատրաստ չես, հիմա դա կարևոր չի։ Կամ մեր հին աշխատողներին հետ ենք բերում, կամ մենք ենք անում նրանց աշխատանքը։ Լավ, եկեք խոսելու փոխարեն անենք այն, ինչը հանձնարարվել է։ Մինչև երեկո անանան կգա ու կմտածենք, ոնց անենք, որ գտնենք ու հետ բերենք նրանց։ Տեսնում եք, դե հիմա ձենները կտրեք ու գոնե այս սպիտակ վիրակապից ամաչեք։ Լավ էլ մի հա, Սաղսը գիտենք, որ դու պառավի սիմպատիաներ ու քեզ մեր նման չի տանջե։ Լավ, իմ այս կպատեն, ու դու կտենակ տանջելա թե չէ։ Պրոբլայիք։ Լավ տղա ես երևում, շատ բարի աչքեր ունես։ Ամուսնացած ես։ Հա, ոչ, համարյա, դե բաժանված ենք, բայց նորմալ շփվում ենք, մի խոսքով ես պիտի անցնեմ։ Լավ, լավ, ամուսնացի, ամուսնացի, չես իրար խառնվել, խուճուճի, մի վախեցի, ամուսնացի, ես քեզ վնաս չեմ տա։ Ավելին ասեմ, դու ինձ դուր ես գալիս։ Կներեք, ինձ ասում եմ, սրանք տանեմ խոհանոցը։ Այտղեն տղայա, այտղեն աղայա, այտղեն ու տողը մող, ող, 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 կորանամ ես, ես ինչ որն ա ընգել իմ խուճուճիկը, շոտ աչավում, բավայա եղել, ող, ող, չէ, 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 տող շունիքների գլուխը ծավի, բայց իմ խուճուճիկի գլուխը չծավի։ Լավ, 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 ես գիտեմ, թե ինչ կանեմ, այ՞, հիմա մի հատ պաչիկ կանեմ, վովա կանցնիմ։ Հիմա հասկացաք երկու ոտքով ուր էի հայտնվել, էն էլ ես հասակում։ Մեր, դու ես Գրիշցյան վապշը չես խանդում։ Հավ, ես, դու դրան խանդել կլնի, դու մենակ պատկացրոր հարսանի կանեմ, հյուրերը ոնց են խնդալու, որ թամադեն կանգնի ասի խմում ենք զույգ մեխակների կենացը։ Կամ ասենք ծաղիկները շպրտելու տեղը, չալիկն է շպրտում։
Կամ ասեք բայ հարսի պարի ժամանակ երկու հատ աթոռա դրածում էլի որ հանգած հոգնեն նստեն էլի դա չի կարողա մի այդ պարի կեսից մեռնեն։ Ավրին տղեր։ Մետա, հավաքեք ձեզ։ Չեմ հասկանում, այս քաղաքում մի ազատ ավտոլվացման կետ չկա, ուր մտա նախ բոլորի հոպարն էի, հետո էլ ասում են հերթում 5 հատ ավտո կա, մի քիչ ուշ արի, 3 ժամ սպասի։ Շուտվանից ատենց չգիտես, եթե ուզում ես շուտ լինի դնա, լավ է ինքը, իսկ եթե չէ, դիտի սպասես։ Դո չի այդ տղա ջան, ինչ լավ է ինքդ, բայ ես Տիգրան Մովսիսյանս, լավ, կսպասեմ։ Նայ, ոնց գիտես։ Հա։ Նարեկ ջան, այ տեսնում ես, որ ուզում ես, լավ էլ ստացվում ա։ Սրանից հետո կնոջդ ու հատկապես երեխայի համար ամեն օր այսպես համեղ աղցանք կպատրաստես։ Անպայման տակ ջան, ամեն օր կպատրաստեմ, լավ ո՞նց։ Ես քեզ կօգնեմ կյանքս։ Ոչ մի օգնել, սրանից հետո քո գործը հանգստանալն է, հա։ Ու չալոց, այսօր ճաշից հետո ուզում եմ գնանք մի երկու խանութ, որ ապագա թորնիկիս համար նվերներ առնի։ Շատ լավ է, ես էլ ուզում եմ հանգստանամ։ Դե դուք միջև խանութներով պտտեք, ես էլ շոքե բաղնիկ կմտնեմ։ Այսօր մի քիչ մրսած եմ։ Տղա ջան, մա մեզով պետք ա տանի խանութից խանութ, հո տաքսիներով ման չեն գալու, մանավանդ որ մաքուր լվացած մեքենան բակում կանգնած ա։ Իմի ճանս լավ է լվացել էիր։ Շնորհակալություն, որ նկատեցիր, մամա ջան։ Այդ ու իմ գնահատականը չի, ամբողջ քաղաքն է ասում, որ Մովսիսյանը այսօր շատ լավ մեքենա էր լվանում։ Իմի ճայլոց, ես լավ նորություն ունեմ։ Չեմ հավատում։ Հավատար չհավատաս, մի քանի օրից մեկնում եմ Փարիզ, մի քանի կարևոր հանդիպումներ ունեմ։ Ստելա ջան, ապրես, ապրես, որ տները լավ, տենց մաքուր, մաքրել էիր։ Հիմա մի հանձնարարություն էլ ունես իմ կողմից, ուրեմն ինչքան զգեստ ունեմ, հավաքում ես, լավ լվանում ես, արթուկում ես ու սիրուն դասավորում ես իմ դարակում։ Գիտեմ, որ շատ ա, բայց ինչ արած, դրանք բոլորը ինձ պետք են գալու, նախ էստեղ, դե իսկ հետո Փարիզը։ Հասկանում ես էլի Փարիզ նորաձևություն, ու մի՞ց են պակաս, որ։ Բայց այդքան ես կհասնեմ, մենակ։ Կհասնես, կհասնես, հա, գիշերը ցերեկ կանես, կհասնես, դե լավ, ես գնամ պատրաստվեմ այսօրվա շոպինգին, Աննա ջան։
Ես այն չի կարող շարունակվել, տղաս, խնդրում եմ, գտիր Գրիգորին, Գայանեին ու Գոգային, կամ գոնե Գոգային! Աննա ջան, մենք ժամանակ ու առողջություն չունենք, որ նոր աշխատող գտնենք, այն էլ մամայի չափանիշներով. Մամ, զանգում եմ, չորսը ոնց որ իրար հետ պայմանավորված լինեն, անհասանել են ու վերջ։ Աննա ջան, ինչքանով որ ես հիշում եմ, Գոհարն ու Գայանեն քո ծանոթներն էին, միգուցե դու փորձես գտնես։ Կփորձեմ, բայց չեմ կարծում, որ կհամաձայնվեն, իրենք իրենց դիրքորոշումը շատ հստակ ասեցին։ Իսկ եթե ես ասեմ, որ պատրաստ եմ քարակի վճարել, կարող է համաձայնվեն։ Կփորձեմ։ Պապ, հա, սա բալես ասացողտ։ Դու էլ աննային ստան չես աշխատում, չէ։ Ինչ ես հարցնում, որ… Դու դպրոցում են հարցնում, թե հայրիկըտ ինչ աշխատում, ես է ասեցի այգ է պան։ Բալես, հերդ ավելի շատ այգ է աշխատում, քան այգ է պան։ Իսկ ինչ էին հարցնում, որ բալես։ Ամեն շաբաթ մեր դասարանի ծնողներից մեկը գալիս է ու պատմում է իր մասնագիտության մասին։ Եկող շաբաթ է քո հերթապապ։ Լե, կգամ, բարես, անպայման կգամ։ Մեկ էլ ինձ ասա, ձեր դասխեկեն սիրուն ակնոցներով կինն է, չէ։ Չէ, փոխվել է, հիմա ընկեր Գաբրիելյանն է, մեծ տատիկը։ Կագրաս, բալես, ոնց հասկացանք, տատիները պապայից շատ են սիրում։ Ոնց ես սիրունս։ Լավ եմ, անդու ոնց ես։ Լավ եմ, ապրես, ուղակի շտապում եմ։ Ինչ այղե, հնչես եկե, մուրազդ կադարվավ, որ էլ չենք կալունդ է, ուրախացար, բայց իմացի։ Հա, ուրախ եմ, ու պատկերացնում եմ ու հասկանում եմ ինչ ես ասելու, հենց տենց էլ կլինի, ուղակի Տիգրանը խնդրեց, իբր ձեզ գտնեմ։ Տիգրանի անունը չտեսել է ախպերական, որ հիշում եմ ով է դրա մերը, ներվայից խախտվում է։ Մի խոսքով, դե իրան գիտեն, իբր դու ու Գոգան իմ ծանոթներն եք, ու ասեցին գոնե ձեզ գտնեմ ու ասեմ։ Իմացի ինձ չես կարացե գտնես, քանի դեռ այդ առավնոյկը ձեր տանն է, ես հավերժ անհասանելի եմ։ Գոգալը միատ մինթատի, ու ինչ ասես։ Հեչ, կասեմ, որ ասեցի, բայց չհամաձայնվեցին։ Չաղկալ, սաղ աշխարին կարաս մատնեի վրա ֆրցնես, բայց ոչ ինձ, աշկերիցը տերև մոր խապում ես։ Դե ասեց, քարագի կվճարի։ Հալամյատ հերախոսներդ միացրեք, շուտ արեք, շուտ արեք միացրեք ես ձեր հերախոսները։ Վերջացրելու աղբորպես մի արա։ Էդի որ ասլա քարագի հնգակի եմ ես կտա, ոնց որ ասաց, այդ փողի դիմաց ոչինչ պառավին մի ձև կդիմանան։ Լավ լի, մամ։ Միացեք ձեր անտեր հեռախոսները։ Էս ոնց են միանում։